Բարև ձեզ, այսօր անդրադառնում ենք կենսամակարդակի խնդիրներին։ Կենսամակարդակը բնութագրում է մարդու ֆիզիկական, հոգևոր և սոցիալական պահանջմունքների բավարարման աստիճանը։ Այն արտահայտվում է որոշակի ցուցանիշների համակարգով։ Միջազգային չափանիշների համաձայն, կենսամակարդակը բնութագրող ցուցանիշների թվին ենթադրվում զբաղվածությունը, աշխատանքի անվտանգության պայմանները, ժողովրդագրական, բնապահպանական և առողջապահական ցուցանիշները, նյութական և ֆինանսական կուտակումները, սոցիալական ապրանքների և ծառայությունների հասանելիությունը, սոցիալական տարբերակվածությունը, գործազրկության, խտրականության, գնաճի, հանցագործության մակարդակը և այլն։ Կենսամակարդակի կարևոր ամփոփիչ ցուցանիշը բնակչության կյանքի տևողությունը։ Յուրաքանչյուր տարի հրապարակվում է աշխարհում բարձր կենսամակարդակ ունեցող երկրների ցանկը։ 2016 թվականի դրությամբ աշխարհում բարձր կենսամակարդակ ունեցող առաջին պետությունը համարվում է Շվեյցարիան, իսկ առաջին տասնյակում են Գերմանիան, Շվեդիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ֆինլանդիան, Դանիան, Ավստրիան, Ավստրալիան, Կանադան, Նոր Զելանդիան։ Ամենացածր կենսամակարդակ ունեցող երկրներն են Նիգերիա, Չադը, Կենտրոնաաֆրիկյան Հանրապետությունը, Բուրունդին եւ այլն։ Հայաստանի Հանրապետությունը աշխարհում կենսամակարդակի ցուցանիշով գրավել է 94-րդ տեղը, Ռուսաստանի Դաշնությունը 90-րդը։ Հայաստանի Հանրապետության դիրքային հարևաններն են Տաջիկստանը եւ Բոսնիան եւ Հերցեգովինան։ Բնակչության կենսամակարդակը բնութագրող կարևոր ցուցանիշ է համարվում մեկ շնչին ընկնող համախառը ներքին արդյունքի ցուցանիշը։ Համաշխարհային բանկը յուրաքանչյուր տարի հաշվարկում է աշխարհի տարբեր պետություններում մեկ շնչին ընկնող համախառը ներքին արդյունքի ցուցանիշը։ Ընդհանուր առմամբ երկրները դասակարգվում են 3 կատեգորիաների։ Առաջին խմբում են այն երկրները, որտեղ մեկ շնչի հաշվող ընկնող համախառը ներքին արդյունքը գերազանցում է 12600 ԱՄՆ դոլարը։ Երկրորդ խմբում են այն երկրները, որտեղ մեկ շնչի հաշվող ընկնող համախառը ներքին արդյունքը տատանվում է 1000-ից 12600 ԱՄՆ դոլարի միջակայքում։ Եվ երրորդ խմբում են այն երկրները, որտեղ մեկ շնչին ընկնող համախառը ներքին արդյունքը ցածր է 1000 ԱՄՆ դոլարի միջակայքից։ 2015 թվականի վերջի դրությամբ դիտարկված 187 երկրների շարքում 58 երկրներ գտնվում են առաջին խմբում, այսինքն այս երկրներում մեկ շնչի հաշվով ընկնող համախառը ներքին արդյունքը գերազանցում է 12600 ԱՄՆ դոլարը։ Նշված ցուցանիշով աշխարհում առաջատարը բուրմունդյան կղզիներն են, որին հաջորդում են Նորվեգիան, Քաթարը, Շվեյցարիան, Մակաուն, Լյուքսեմբուրգը, Ավստրալիան, Շվեդիան, Դանիան, իսկ առաջին տասնյակը եզրափակում է Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Հայաստանը աշխարհում մեկ շնչին ընկնող համախառը ներքին արդյունքի ցուցանիշով գրավում է 112-րդ տեղը 4020 ԱՄՆ դոլարով։ Երկու տասնյակից ավել երկրներ կան, որտեղ մեկ շնչին ընկնող համախառը ներքին արդյունքի ցուցանիշը ցածր է 1000 ԱՄՆ դոլարից։ Դրանցից են Հարավաֆրիկյան Հանրապետությունը, Լիբերիան, Մադագասկարը, Գամբիան, Գվինեան եւ այլն։ Կենսամակարդակը բնութագրելու տեսանկյունից կարևոր է դիտարկել բնակչության եկամուտների բևեռացվածության աստիճանը։ Վերջինիս գնահատման համար օգտագործվում է Gini-ի գործակիցը, որն իրենից ներկայացնում է բնակչության եկամուտների եւ դրանց պաշտպանության անհավասարության գնահատման ցուցանիշը։ Գործակիցը տատանվում է 0-ից 1-ի սահմաններում, որքան նշված ցուցանիշը փոքր է, ապա դա նշանակում է, որ տվյալ երկրում եկամուտների բևեռացվածությունը ցածր է։ Իսկ հակառակ դեպքում, երբ գործակիցը մեծանում է, ապա սա վկայում է, որ տվյալ պետությունում ստացվող եկամտի հիմնական մասը ապահովվում է ավելի քիչ մարդկանց կողմից, ինչը իհարկե ցանկալի երևույթ չէ։ Տնտեսական համագործակցության և զարգացման երկրներում Gini-ի գործակցի միջի մակարդակը կազմում է 0.32%։ Gini-ի գործակիցը նշված տարածաշրջանում ամենաբարձրը Չիլիում է 0.5, իսկ ամենացածրը Դանիայում 0.25, որը վկայում է եկամուտների համեմատաբար հավասար բաշխման մասին։ Մեծ Բրիտանիայում և Ամերիկայի Միացյալ Նահանգներում Gini-ի գործակիցը համապատասխանաբար կազմում է 0.35 և 0.40, իսկ Չինաստանը աչքի է ընկնում եկամուտների բևեռացվածության բարձր աստիճանով։ Պետության հարուստության մոտ 33%-ը կենտրոնացված է ընդամենը 1% բնակչության մոտ, մինչդեռ 25% աղքատ բնակչությանը բաժին է ընկնում ամբողջ եկամտի ընդամենը 1%-ը։ Gini-ի գործակիցը Չինաստանում կազմում է մոտ 0.50. Պետք է նշել նաև, որ առավել խիտ բնակեցված պետությունների շարքում Gini-ի գործակցով Չինաստանից առաջ են ընկել միայն Հարավաֆրիկյան Հանրապետությունը և Բրազիլիան, որտեղ եկամուտների բևեռացվածության գործակիցը կազմում է համապատասխանաբար 0.63 և 0.53։ Իսկ ընդհանուր առմամբ եկամուտների բևեռացվածության աստիճանը համարվում է բարձր և վտանգավոր, եթե գործակիցը հատում է 0.4-ի սահմանը։ Հայաստանի Հանրապետությունում Gini-ի գործակիցը կազմում է 0.32։ Կենսամակարդակի գնահատման ամփոփ ցուցանիշ է հանդիսանում կյանքի որակի ցուցանիշը,
որի հաշվարկման հիմքում դրվում են որոշակի գործոններ։ Դրանցից են օրինակ առողջությունը, նյութապես ապահովվածությունը, քաղաքական կայունությունը, անվտանգությունը, աշխատանքի հնարավորությունը եւ այլն։ Կյանքի որակի ինդեքսի գնահատման համար կիրառվում է 10 միավորանոց սանդղակ, եւ ինչքան բարձր է ցուցանիշը, այնքան կյանքի որակը գտնվում է բարձր մակարդակի վրա։ Նշված ցուցանիշով աշխարհում առաջատարը եւս Շվեյցարիան է, որին հաջորդում է Ավստրալիան, Նորվեգիան, Շվեդիան, Դանիան եւ այլն։ Այսպիսով, կենսամակարդակի բարձրացման հիմնախնդիրները համարվում են բավականին արդիական, եւ աշխարհում շատ երկրներ այս խնդրին տալիս են մեծ կարեւորություն, քանի որ հենց կենսամակարդակի ցուցանիշն է հանդիսանում որոշիչ գործոնը համաշխարհային տնտեսությունում յուրաքանչյուր պետության դիրքի ամրապնդման տեսանկյունից։ Անցած աշխատանքային օրերին տնտեսական հարթակում ուշագրավ էր Մեծ Բրիտանիայում 5-7 հունիսի 23-ին անցկացված հանրաքվեն։ Հանրաքվեի արդյունքներով 51.9 կողմ եւ 48.1 դեմ ձայների հարաբերակցությամբ բրիտանացիների մեծամասնությունը կողմ արտահայտվեց Մեծ Բրիտանիայի Եվրամիության կազմից դուրս գալուն։ Եվրամիությունից Մեծ Բրիտանիայի դուրս գալու հիմնավորման մեխը միգրանտների հոսքի դեմ պայքարելու անհրաժեշտությունն է։ 1991 թվականից հետո միգրանտների հոսքը դեպի Մեծ Բրիտանիա ավելացել է գրեթե 2 անգամ։ Ներկայումս այդ երկիրն օրական 500 միգրանտ է ընդունում, ինչը բնակության շրջանում խիստ դժգոհություն է բորբոքել Եվրամիության կողմից վարած միգրացիոն քաղաքականության նկատմամբ։ Քանի որ միգրանտներն ազատ են Եվրամիության տարածքում նոր բնակության վայր փնտրելու հարցում, եվրոսկեպտիկները հիմնավորում են, որ Եվրամիությունից դուրս գալը միակ ճիշտ ճանապարհն է միգրացիոն հոսքերի դեմն առնելու համար։ Եվրամիությունից Մեծ Բրիտանիայի դուրս գալուն դեմ հանդես եկողների առանցքային հիմնավորումը մշտապես եղել է տնտեսական գործոնը։ Մեծ Բրիտանիայի արտահանման ավելի քան 45%-ը բաժին է ընկնում Եվրամիության երկրներին։ Մեծ Բրիտանիայի դուրս գալուն ըստ հաշվարկների հնարավոր է կիսով չափ կրճատի օտարերկրյա ներդրումները ֆինանսական շուկաների համալրումն օտարերկրյա կապիտալով։ Ուրբաթ հունիսի 24-ին բրիտանական ֆունտի փոխարժեքը դոլարի նկատմամբ ընկել է 10%-ով, ինչը վերջին տասնամյակների ընթացքում ամենամեծ արժեզրկումն է։ Միևնույն ժամանակ եվրոն արժեզրկվել է 3%-ով։ Միջազգային բորսաների տվյալներով Եվրամիության անդամ երկրների կենտրոնական բանկերը հանրաքվեի արդյունքներից հետո շոկի են ենթարկվել եւ ներկայումս գործում են անորոշության պայմաններում։ Գերմանական ֆոնդային բորսաները բացվելուց հետո ընկել են ավելի քան 10%, DAX-ը բացվել է 9.94% անկումով։ Ֆրանսիական SAS ֆոնդային ինդեքսն ընկել է 9.63%-ով։ Բրիտանական FTSE ինդեքսն արժեզրկվել է 7.4%-ով։ Միևնույն ժամանակ անկում են գրանցվել նաեւ նավթի միջազգային շուկաներում։ Մասնավորապես Brent տեսակի նավթի 1 բարելի գինն ընկել է 3%-ով եւ կազմել է $49.35։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Ցտեսություն։